Ողջույն Հրազդան, ողջույն սիրելի հայրենակիցներ։ Իմ գործընկեր Քրիստինե Վարդանյանը արդեն նշեց, փաստորեն մենք ինչ իրավիճակի առջև ենք կանգնած, որ ցանկացած զիջում իրականացնելուց ասում է դա մեր կամքով է։ Վաղը գալու են ասեն սահմանադրությունով ասել, որ Ադրբեջանն է ուզում փոխի, այդ մենք ենք ուզում փոխենք։ Ասելու են Տիգրանաշենխի Ադրբեջանն է պահանջում, մենք ենք ուզում, որ հանձնենք։ Ու այդպես ամեն ինչն է, իսկապես իմ գործընկերը ճիշտ ասաց։ Ադրբեջանը կարիք չունի ոչ բանակ ուժեղացնելու, ոչ պետական ինստիտուտներ պահելու, որ ռազմավարություն մշակի եւ իրականացնի։ Իրան պետք է իր ամենամարտունակ զենքը Նիկոլ Փաշինյանը լինի Հայաստանի ղեկավար ու իրենք ամեն ինչ անում են դրա համար։ Իսկ մեր հակազդեցությունը պետք է լինի Ադրբեջանի ամենամարտունակ զենքը չեզոքացնել հունիսի 7-ի ընտրություններում։ Սիրելի հայրենակիցներ, այս մարդկանց առաջարկած հիմնական թեզն է, որ մենք խաղաղություն ենք բերել, բայց այսօր շատ սիմվոլիկ բան տեղի ունեցավ։ Տեսել եք չէ, որ աղավնին ուզում է թռցնի եւ չի թռնո։ Դա նույնքան տիպիկ է այն խաղաղության, որ ինքը բերել է։ Խաղաղություն աշխարհի երեսին չկա երկրորդ օրինակը, որտեղ օկուպացված տարածքներով է խաղաղությունը, որտեղ գերիներով է խաղաղությունը, փակ սահմաններով է խաղաղությունը, նոր պահանջներով է խաղաղությունը, այդ չթրջող աղավնու նման խաղաղությունը, որ այսօր մեզ պարտադրում են, որ ընդունենք։ Իսկ մեր ասածը իրական խաղաղության մասին է եւ ոչ թե անդադար զիջումների մասին է։ Սիրելի հայրենակիցներ, Սիրելի ժողովուրդ, մենք որպես հայ մարդիկ շատ պատասխանատու ենք մոտենում մեր կյանքի յուրաքանչյուր փուլին, օրինակ, երբ որ մեր երեխաների համար պետքա ուսուցիչ ընտրենք, թե որ ուսուցչի մոտ ինքը պետքա ինչ որ առարկա պարապի, կամ երբ որ պետքա ընտրենք բժիշկ ու մոտ գնալ բժշկի, մենք 1000 մարդուց հարցնում ենք, այս բժիշկը լավն է թե լավը չի, այս ուսուցիչը լավն է թե լավը չի մեր երեխաների համար։ Հիմա ամենապատասխանատու որոշումը մենք պետք է կայացնենք։ Մենք պետք է ընտրենք մարդու, որ կարող է խաղաղություն բերել, ինչպես նախագահ Քոչարյանը իր 10 տարիների ընթացքում։ Եվ ոչ թե մարդուն, ով մենակ զոհեր է բերել։ Ես ձեզ խնդրում եմ, հնարավորինս պատասխանատու մոտենալ այդ ընտրությանը, որովհետև ոչ միայն պետության մասին ենք խոսում, մեզանից յուրաքանչյուրի մասին ենք խոսում, այս փայլուն երեխաների մասին ենք խոսում, որ հիմա այստեղ կանգնած ուշադիր լսում են, ձեզ համար ենք ասում, որ առողջ մեծանաք, ժամանակակից պետություն ունենաք, լավ կրթություն ունենաք, անվտանգ սահմաններով եւ խաղաղ համերաշխ միջավայրում։ Սիրելի ժողովուրդ, այսօր մի հայտարարություն լսեցի, գիտեք, որ մեր հայրենակիցները դրսից գալիս են ընտրության մասնակցելու։ Հիմա նոր սպառնալիքի ձև են գտել, ասում են, եթե գաք, ձեզ տանելու ենք վարժական հավաքների։ Այսինքն մեր սահմանների պաշտպանությունը այս մարդկանց ընկալման պատիժ է։ Ու որպեսզի չթողնեն, որ մեր հայրենակիցները դրսից գան ընտրության մասնակցեն, այդ պատիժն են առաջարկում։ Չէ, սիրելի ժողովուրդ, եկեք տեր կանգնենք մեր ժողովրդին, մեր պետությանը, մեր սահմաններին։ Եվ անընդունելի է այդ տիպի խայտառակ մանիպուլյացիան եւ խայտառակ սպառնալիքները։ Տենց մեկը կար ազգային ժողովում։ Հենց մենք դուրս էին գալիս փողոցային պայքարի, ասում էին, այդ փողոցային պայքարի տղաներին ուղարկելու ենք առաջնագիծ։ Այդ տղաները առաջնագծում էին, երբ որ պատերազմ էր։ Չեն փախել, չեն խուսափել։ Որովհետեւ գիտենք գինը ինչն է, մեր պետությունն է գին ու իսկապես այս ընտրությունները ճակատագրական է լինելու Հայաստանի համար ու ես գիտեմ դուք ինչ եք անելու ու ես գիտեմ մենք միասին ինչ ենք անելու, մենք միասին ընտրելու ենք Հայաստանը, միասին ընտրելու ենք։ Սիրելի հայրենակիցներ, հավանաբար լսած կլինեք, որ սովորաբար ընդդիմադիր 3 ուժերին մեկը կոչվում է եռագլուխ, չէ։ Միակ եռագլուխ սուբյեկտը Ալիև, Էրդողան, Նիկոլ Փաշինյան այդ սուբյեկտն է։ Մենք այստեղ չենք կարող այնպես անել, որ Ալիևը Ադրբեջանում հեռանա, Էրդողանը Թուրքիայում հեռանա, բայց մենք
կարող ենք քաղաքականապես գլխատել այդ եռագլուխից մեկին, Նիկոլ Փաշինյանին, ու մենք վստահ եմ միասին դա անելու ենք։ Ուրեմն վստահությամբ, հաստատականությամբ, վճռականությամբ գնանք հունիսի 7-ին, ընտրենք 17-ը, հեռացնենք Ալիևի խամաճիկ իշխանություններին, ձևավորենք ազգային իշխանություն, որ տերականգնելու մեր պետությանը, մեր ինքնությանը, մենք լինելու ենք իսկապես անվտանգ, մրցունակ պետություն, որ հավատարիմ է նաև ինքնությանը։ Ուրեմն միասին եւ հունիսի 7-ին ընտրում ենք, կեցեք, շնորհակալ եմ։